Մեծարգո վարչապետ, ազգային ժողովի հարգելի նախագահ, հարգելի տեղակալներ, հարգելի պարոն Սանոյան, հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, մենք չափազանց լուրջ հարց ենք քննարկում եւ խնդիրը սոսկ չի վերաբերվում կառավարության ծրագրի բուն կատարմանը։ Մենք այստեղ աուդիտորներ չենք, որ որոշենք որ կետը որ չափով է կատարվել։ Մեզ կողմից դատավորներ չենք, որ միմյանց դատենք։ Մենք քաղաքական գործիչներ ենք եւ այս քննարկվող հարցը իր քաղաքական բովանդակությամբ է շատ կարեւոր, որովհետեւ փաստը կայանում է նրանում, որ մոտ 24 տարի մեր նորանկախ պետությունը շեղվել էր իր ձևավորման բնականոն ուղուց եւ 2018 թվականին ժողովուրդը պահանջ առաջադրեց վերադառնալ պետության ձևավորման բնական հուն, որը իհարկե ընթացքը լինելու է բարդ, ծանր, անսովոր, առավելևս հաշվի առնելով ան աշխարհաքաղաքական իրավիճակը, որում հայտնվել էր մեր պետությունը։ Սա առաջինն է, որ մենք պիտի փաստենք, եւ ակնհայտ է, որ Հայաստանի Հանրապետությունում ձևավորվեց երկու քաղաքական հոսանք, մեկը այն է, որը այլասերում էր պետության բուն ավանդակությունը, մեկը նոր քաղաքական սերունդն է, որ ուզում է պետությունը վերադարձնի իր բնականոն ձևավորման հուն։ Որն էր այն այլասերումը, որը ժողովրդին փողոց հանեց։ Դա այն էր, որ պետական մեքենան բռնազավթվել էր մի ավազակախմբի կողմից, որը պետական մեքենան, այլ կերպ ասած պետությունը, ծառայեցնում էր իր ստամոքսային շահերին։ Արդյունքում մոտ 100 ընտանիք Հայաստանում բարգավաճում էին, բնակչության մոտ 15%-ը բարեկեցիկ ապրում էր, մնացած 85%-ի թշվառության ու իրավազարկության հաշվին։ Եվ այս երևույթը, որը տևեց 24 տարի, չէր կարող մեկ տարում անհետանալ, եւ հիմա երկու հոսանք պայքարում են։ Մեկը այն է, որ նստած այստեղ եւ ուզում է երկիրը տանել բնականոն զարգացման հունով, մեկը այս է, որ նստած են այստեղ եւ ուզում են մեզ տանել դեպի այն մղձավանջը, որից ազատվել ենք։ Բայց ո՞րն է տարբերությունը։ Տարբերությունը շատ է։ Եվ երբ որ այստեղ խոսում են ձեզ խափել են, դուք խափվել եք, պատահական չեն սա ասում ես մարդիկ, որտեղ իրանք սովոր են խափել։ Իրանք սովոր են մեր ժողովրդին դիտել որպես խափվող մասա։ Եվ ինչ ստացվեց։ Մի մեծ նվաճում մենք ունեցանք։ Այսօր խորհրդարանում կա մեծ ամասնություն և կա անդիմություն, որին քվեարկել են մոտավորապես 200,000 մարդ և երակի շատ մեծ ամասնության, բայց այդ բոլորը մեր ընտրողներն են, մեր քաղաքացիներն են, և մեր քաղաքական թիմը իր առաջնորդով ներկայանում է բոլոր ընտրողներին, բաց հարց ու պատասխանի միջոցով, հանդիպումներին, ներկայացնում է ինչ է անում, ինչ չի ստացվում, ինչ մտահոգություններ ունի իր թիմով։ Այս երկրորդ մասը, ես հիմա կօգտագործեմ ընդդիմության բառապաշարը, իրանց երկու խաբեբա առաջնորդներով, որոնք ընդդիմության աթոռը զբաղեցրած մեկը, հիմա իրանց դերմիներով եմ խոսելու, Բիրդան աղա, Լայախչարին կան խորհրդարան, նրանք մնացին դրսում, բայց իրենց թիմերը այստեղ են։ Եվ ինչն է կարևոր, նախորդ այդ խաբեբաների ժամանակ ընդդիմությունը որպես կանոն բաղկացած էր հաճախորդներից, իդիոտներից, դատարկ դհոլներից։ Մեր նվաճումը նա է, որ մեզ ընդդիմության շարքերում իդիոտներ պետք չեն, դատարկ դհոլներ պետք չեն, հաճախորդներ պետք չեն, մենք հարգում ենք այն 200,000 մարդկանց, ովքեր իրանց ընտրել են, բայց իրենց առաջնորդներին պետք են դատարկ դհոլներ, իդիոտներ, հաճախորդներ, և նրանք այս որոշ մարդկանց այստեղ խամաճիկների պես խաղացնում են, իրանք վարակույրի հետևում են, այստեղ հայտնվում են ազգային հերոսներ, որոնք իրենց իրավունք են վերապահում ասել, ով է դավաճան, ով է հայրենասեր, ով է բարոյական, ով է անբարոյական, ու այս ամենը կոչվում է խաբել, չի ստացվելու ձեզ մոտ մեր ժողովրդին խաբել։ Իսկ ինչ վերաբերվում է մեզ, մենք այն կարծիքին չենք, որ մենք նվեր ենք մեր ժողովրդի համար։ Մենք այն կարծիքի չենք, որ մենք ամենից շատ լավ ենք անում, մենք շատ լավ տեսնում ենք, ինչ չենք անում,
ի՞նչ չի ստացվում, ի՞նչի չի ստացվում, եւ այդ առումով մենք ականջալուր ենք, թե դուք ինչ եք ասում, որտեվ շատ կներեք անգամ, որ ասում են փչացած ժամացույցը, որ երկու անգամ ճիշտ ժամանակա ցույց տալի, մենք փորձում ենք ձեր ասածների մեջ ճշմարտության սերմեր գտնել, հետևություն անել, դրա համար լուր ձեր նսում ենք, ոչ թե որ համաձայն ենք ձեզ անտակտության հետ, որտեվ փորձում ենք հասկանալ այդուհանդերձ ինչ եք ուզում ասեք, ի՞նչ առաջարկ ունեք, որ կարելի է կիրառել, դժվարությամբ, բայց որոշ բաներ գտնում ենք։ Ես ուզում եմ դիմեմ մեր ընտրողներին։ Վերջերս Գերմանիայի խորհրդարանում մեծամասնության ներկայացուցիչը, մեր խոսքով ասած, իշխող խմբավորման ներկայացուցիչը ելույթի ժամանակ ընդդիմությունը ծափահարեց եւ նա ասեց, «Վայ, երևի ինչ-որ բան սխալ ասեցի»։ Այս ընդդիմությունը ամբողջ աշխարհում այդպես է։ Նորմալ է դա, բայց աննորմալ է, երբ որ լկտիություն է դրսևորվում։ Աննորմալ է, երբ որ փորձում են խաբեն։ Աննորմալ է, երբ որ հետևություն չեն անում, թե իրանք ով են, ինչ են արել, որտեղից են եկել եւ ում են այսօր սպասարկում։ Ես ասել եմ, հիմա կկրկնեմ։ Ես ընդդիմության շարքերում ճանաչում եմ բազմաթիվ կրթված, պատրաստված լավ մասնագետներ եւ այս ամբյունիչ ասել եմ. Դա թարեք երբ գլխանի դեպի պոչ չլինել, եղեք ինքնուրույն։ Հերիքա ձեզ խամաճիկի պես այստեղ խաղացնեն, ուսովորեք քննադատություն լսել։ Հերիքա խամաճիկի պես ձեզ այստեղ խաղացնեն, ինքնուրույն եղեք։ Ձեր խաղացողները վաղուց այդ բիրդանաղաները հայտնի են իրենց շրջապատով, ու դրանց հետո դու գալիս եք մեզ մեկ դասեր, տակ, ոչ 90 թվից այդ բոլորը տեսել եմ ու գիտեմ ոնց է ձևավորվել։ Ես շատ լավ եմ տեսել ոնց է պետության մեքենան զավթվել, ոնց են ուրեմն հարուստությունը կիսելուց հետո զավթել իշխանությունը, ոնց են կեղծել, բոլորը տեսել ենք, ինչ եք ուզում։ Ուզում ենք դուրս գանք այդ վիճակից, տեսել ենք ոնց են Ղարաբաղի անունով Ղարաբաղը ուրանում, ինչպես դուք եք սիրում ասել, ուրանում են ու անհետանում Ղարաբաղից, դառնում միլիոնատերեր այստեղ դոլարներով, իրանց գերդաստաններով, չգիտեմ ինչով։ Դու երբ են դրանք Արցախի ժողովրդի մասին մտածել, մտածեին այսօր ընդեղ կապրեին, ու դուք դրանց եք այսօր եկել բանը խաղում խաղը։ Ինչ վերաբերվում է մեր անելիքների մասին, դժբախտաբար այս նգեղ երևույթ ինձ ստիպեց շատ անկեղծանալ, որ ես չէի ուզում, իմ նյութը լրիվ ուրիշ էր ելույթի հետ կապված, որը վերաբերում էր Սփյուռքին, ես առանձին դրա մասին կխոսեմ, բայց կփորձեմ այդուհանդերձ շոշափել այդ խնդիրը։ Տարիներ առաջ, ընդամենը 2 տարի առաջ, Արամ Կաթողիկոսը հայտարարեց, որ Սփյուռքը գունազորդվում է, երիտասարդությունը հեռանում է ազգային կառույցներից, պրոբլեմ հնչացրեց, իրոք այդպես է, որտեղ ազգային կառույցները Սփյուռքյան հեռացել են Հայաստանից, հեռացել են հայկական երազներից, ապրում են հնամաշ գաղափարներով ու զանգուլակներով, եւ մեր խնդիրն է, որպես նոր կայացող պետություն, Սփյուռքին դեպի մեր հայրենիքը ուրեմն հնարավորություն ստեղծել մասնակցեն, ճիշտ ասում պարոն վարչապետը, հայրենիքը դա մեր պետությունն է, բայց այդ պետությունը պիտի խտացված արտահայտի մեր հայրենիքը, մեր ավանդույթները, մեր այսօր Սփյուռքյան երիտասարդության ճնշող մեծամասնությունը ապրում է Հայաստանով։ Վերջերս Գյուլբեկյան հիմնադրամի պատվերով Օքսֆորդի պրոֆեսոր Չիլինգարյանը համասարանում զեկուցեց 4 տարվա հետազոտությունների արդյունքը, որին ես պատիվ ունեցա մասնակցելու, և շեշտեց, Սփյուռքյան ինքնությունը պահպանելու փոխվել է։ Եթե առաջ դա կոպիտ ասած ստիպողական էր, դու պիտի հայ մնաս, դու պիտի վրեջ լուծես, հիմա Սփյուռքում հայ մարդը ուզում է ինքը որոշի, ինքը հայ է թե ոչ, և որոշում է իր ինքնությամբ, ոչ թե վրեժ խնդրությամբ, ոչ թե պատմական արդարությամբ, և հետևաբար հիմնական խնդիրը Սփյուռքում այսօր հայ մնալու, դա ինքնությունը գնահատելն է, ինքնությունով հպարտանալն է, բայց դա կլեն դեպքում, ես հարցը հատուկ տվեցի, երբ որ Հայաստանը այդ քաղաքակրթական ամբողջ նվաճումները արտահանի, և այն Սփյուռքում ապրող երիտասարդը տեսնի, որ ոչ հայը հպարտանում է հայությամբ, հպարտանում է հայկական պետությամբ, գնահատում է, և ինքը հպարտ ասում է, ես էլ եմ հայ։ Հետևաբար, երբ որ մենք ծրագրեր ենք կառուցում, պետական ծրագրերը նվիրված են, որ մեր պետությունը սոցիալական, ժողովրդավարական, իրավական, մենք պետք է հիշենք, նաև հայկական։ Մեր հայկական պետականության ինքնությունը մենք այսօր պետք է կարևորենք։ Որն է մեր ինքնությունը, ինչով ենք մենք հայկական պետություն, և այդ ինքնությունը պետականի կառույցի ինքնությունը և հայի ինքնությունը կկապի Սփյուռքը, այդ նոր կամուրջի կարիքը կա, և այդ կամուրջը կոչվում է հայկական ինքնություն, և որևէ քաղաքական կազմակերպություն իրավունքի սեփականաշնորհի այդ ինքնությունը առավել ևս, որ արդեն տապալվելու հեղինակազրկվել է, և փորձի մեզ պայմաններ թելադրել։
Ես ուզում եմ նշեմ, որ կառավարությունը նկատելի աշխատանք է կատարել, առավել շատ դեռանելիք կա, եւ մենք, ինչպես եւ ընդունված է մի թիմ ենք, եւ մենք մեր կառավարության աջակիցն ենք մնալու։